Բարև եմ բարի գալուստ իմ ալիք, ծերեց ես եմ Վահանը և մենք այսօր վերջապես կանք տանկի օնլայն, սես էր շապատա չեմ մտե ընդհանրապես տանկի, կաղը լագի, ժամնա չէի գետի մտելի, և ես որ գտա ու մտա ու միանքապես նկարեցի և չխաղացվի, խաղանց պալի գյունում ու շրհաշով կրվենք, 15-0 կրվենք, իս նոր մտա խաղ, աչոքի չունեմ երևի, չէ չունեմ. Ես մի երկու անգամ եղել եմ, որտեղ հենց սխ մեր վիդեոն նկարել սպանում էին, աշկիս ես տասկից են մենք չէ, հենև մնալը անիմաստը, որտեղ ես կան խոշով աշվով կրում ենք, մենակ իրանց ավոն տալու, կաբայի մնալու ենք սպանել մեզի, մեր թունիք հարկին խաղացքներ չկան, բախնես բրի կարգոլու կցի, ստեղ են էին տրվում, բայց եքվան խոշոր չաղաշիվը, խնտողոսը վեծը զերո կրվում էինք, ես ունը վրիզ դիկտատար և վրելախոր չոսկյակ, բայց կապիտան, բայց չեմ կարող խաղամ վրիզ, չէ վրիզով կարում ու նոր եմ վեկալ է, հենց փոխա չորսկյակ հետենենք, նոր եմ փոխա չորսկյակ, լավ ակտիվություն ես ենք խաղսպնեք, էլի այչ ինձ զենք են են զնում, ավելի շպոչում ու փոքր են չորսկուբ է, բայց է են զրում ու խաղում, մեզ որ ես այս խաղն էլ է մեր ճաղջախել, ու եթե մարդ չմտած իհարկե, չկի չէ մարդը, հիմնական խաղում են ու եղելիալ, ես ես չեմ կալում խաղում խաղում, եվ այսով ով լագում ու ես ախողոց է եվ ոգ, այս լագիր է, թաղթեց բերել այս վիդի ժամայք ապա չիշ լագրզին, բայց դեմ պլինի էլի ոնց է չլինի, որ կանի ոգով եք վրատարի, ավջեր այս սոխին, մենք թետև կյանքի ստանի, բոտ նումատ չվեն սոխին, որաս տեղը, անկապ տեղելի փող չի տարմ կան ռելյավ խորով խաղան, խորը լավ տապացրով, ռելյան էլ է լավ զենք ուղարկի, ռելյավ չի ու խավար, խոր վրիզ էլ է շատ լավ, ուստյար զենքներ է վրիզը, մեկի եվ որ կոչանց պոխը մարդեն ժիգը կարնում են, իշտկան պողավաշի զմտոտը, հարոսն է իրկու ազար, ավոչ իմ շեսըկը հապակրենք, կայնտանքային դոքսը պաշպոմ, ռելյայիս պաշպոմը 10, չես, ռելյայիս պաշպոմը 20 տոքոս, 10, ավոշմ, եթե չվերիքցն է խրվրի խաղալու համար, ուրի ես վիտում ու կիշ երկ աչկը նկարեմ, 15 ռոպեյանած, իլ վել էի կան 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 կավ, չի գիտեմ, կամ ուտ կնկարեմ, արդեմ ուզը սկսել առակ բացել, որով հետեմ իրեքըտ վիտյո եմ նկարեմ, մեկն եմ 20 ռոպեյանած նկարեցի, վերջուպա էլ լագեց չիրի կաղղա միջև եսոր, այ առադել էտ խիսըխ մի առա, այլ մաչը տեր դենքի միանուս տոպումա, սխմեզ դել, փորս ենք դա հրգի եվ կարենք, որը միատ բանան ենք ես տարտարասնում, առավոլց է ապելի եվ խանում, ես չեն ասկանում, բայ
Խփինք։ Մենք էլ չի որ վավջի խաղալ չգիտեն։ Որտեսանք այսիկայն ապացույցը։ Ոյ ուզում, ուզում ռուտ։ Ապեր բան չեն կարող անենք ստե։ Մենք դնենք խոր ֆրիզ, ֆրիզ դեղգիշ կարանք անենք։ Նայիք արդեն փոխվել է գարաժը, որ կարտ այս մի անգամ իսկ մտնում ես դե, ստեկո նկարացուս չի տալի ինչում ես դու, մի կոմից վատ այդ ինչ գիտեմ, իմ կարծիքով վատ այդ է, վայր խորսում անդա, իմ խորս է դիտամ, շատ վատ այլ է, որ նկարացուս չի տալի, իմ կարծիքով, ուշների համար լավա, չգիտեմ ես, ուշ չասեմ, հետո չասեմ, խոսում ես տենց, չգիտեմ ուշ համար լավ, բայց խորի վատնենը, որ շուտ ամերնում է, հրելի է մեր կսում ոնսը սպանում առկս նարի, չգիտեմ ոնց է դա, դիկ երկուսնը շատ լավ պաշպում ու բաղտաղյան, հրելի է մեր կսում առկս պլա չէ մերը, այդ կաղոպատ դավ չի կպեր, բայց դե հաստա, նարը ես լավ էլ երկում կա, վիկինգ գրոմ դրել են ու սպանում են, վիկինգ եմ երկու գրոմ եմ իրեք երկուսներ, մի օքրը, ուրոք սոմ թուքետի երևի են իրանք են, նարում են կայնում են վերև, ոշ, այանը մի նուս պարկան, մի նուս էր գող պարկան, ես են իմ բաղթի չի վերում կարտանը մեկ է դնումը լավ նարում ենք, ասեն 30 հոգու, բայց ասեն տեղ երկրորդի երկրորդը սպանել են 10 ու 6 հոգու, երկրորդը 6 հոգու, բայց ինքը բարարեսով է, ու մի ու դար, լավ է, լողոզ ենք ագրում, ողոզ տեք ծես, թրնենք երև է, թրնենք, դեղում ենք մի ուդարը սպանում են առաջ, իրաման հիշկ են ես ալանախազատ անել է, սա իմ կրտիկ կցիրը, հարավ առը դու ինչ ես եք ես է, սա կեզ էլ է տանել ընդը, ունե մի խպի ես է ասպանում են հազի, վայք ու առաջ իշկ արտեն պրտե, իշտ հաղոր հաղորդությունատ կար, ավսուս որ սպասի գոլը չնկարեցի ինչը կրոմ, դեկուր հետի հետ, նէ, սպանի մի ուտարեց հաղ, կյանքեսի կիչ է չնայեց, որ ինդիկան խողոն էրը, ես խաղում երը մի հաղոր հոգուկ սպանի ես հետիս, սա ով այդ եք եմ կեզ վերջնի ձերկաշում, ու մի ու դարը ծաղի սպանում ա, որը սար է, վայորը, խաղանք, որ դնենք դիկ երը մի ծուշկ ու մերնենք պես, չգիտեմ կարում է ու դարը սպանում, թե չէ, իր չի թաղում է, թե կարը գրում է մի դեկը դիկ եմ կողնել ենք այն ու խապում ա, կոմլեկտ ա երևի առել ինքը նարոն է, կամ են ենց նարոնի կոմլեկտ, երկու ունգեր են երևի իրանք, կամ են պրոստը վերըն իրար, ակովերը վրանքնքի իչ, ուշկան ավ ուշկան ունի առապատիս, թյուզ առավելություն չենք երևում էլ ենք անդենք, առել ավել է, չէ չէ սպանում է, սպասում չի սպանում էր ու դարեց, նարոց կսպանում, երկի դիկյում ենք ուսում է սպանում նարոց, սպասում է խարի թրնում ենք, չտես այլ ավել, առում ես հիլում
que na área, vamos ver se você tá. E me chama no mais. Se não é de lá, se não. Oh, esse chlago lá, lá. Como é que tu não pode ir? Chico, me deixa lá. Isso é imóvel. Միշտ ես կարծանա, բայց ավսոս ոգոր չգցի, մայն ես կոնսյան ես կոնեք կարնենք, սպանենք, բայ արա, հողոսը, հելան կապը, հելան, հատուրի, հելան ես կարտայից, խաղան չի նում, բոր կարծամտա հելա, կարքին կարծա չի նի խաղան, լատո կոնեմ ե լավ, երեմ մտենք լատը խաղանք, չորսատ կարտ եմ մտա արդեն հերվիլ եմ, կոնեք առանինք ես կարտ եմ, ով ժիգի, ուստե վարշես ակը վերացնեն, ապողակ եմ, իզն պուտարն եմ, Հա, տեսեք իշի ավել է խատրես։ Արա, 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 մազրդ արա։ Ավիր մեզ է, ուրիշ կում չիչ ենք։ Իրանց առաջտել 700 մեն է 76 կում։ Իշիս ուչ կարպանված էր մեր կարս։ Հաջողություն, ստեսություն լայք դրեք, որ են ոչ հավերք։